Բարև ձեզ, հայ ժողովուրդ, իմ ընտրածը Սամվել Կարապետյանն է։ Փրկության Հայաստանին, չթուրքացնել Հայաստանին, լեզուն պահպանելով, Մասիս սարը պահպանելով, դա ամեն ինչը կարա անի մենակ Սամվել Կարապետյանը։ Դա իմ վիբռն է, ամեն մարդ ունի իր կարծիքը։ 300 հազար թուրք եթե գա մեր Երևանում, Հայաստանում ապրի, պա ստատիստիկի 15-20 տարի հետո կլինեն 900 հազար, էդի արդեն կա։ Ու հետագայում Երևանը կլինի Իրևան։ Նրանք պոլիտիչսկի լավ պադգոտովկա եղած են։ Մնանք հայ, դա էլ ուզում ենք մենք։ Նույն ձևի ինձ թվում է Սամվել Կարապետյանն էլ ուզում է նույնը։ Ուրիշ թեկնածու էլ չկա, ժողովուրդ ջան, ես ձեր հետ եմ։ Աստված մեր հետ։